Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, Արեք TV-ի եթերում իմ հաղորդաշարն է։ Ես այսօր կխոսեմ այս տարվա մասին ավելի մանրամասը, ու դուք կտեսնեք, որ առաջիկա 5 տարիների ընթացքում գալու է այնպիսի նոր սերունդ, այնպիսի ջոկատ սերունդ, որ արժե ունենալ, Եվ մեկի փոխարեն մի քանիսը ունենալ։ Գոյություն ունի 3 ճշմարտություն ընդամենը, ես այսօր կասեմ դա։ Առաջին ճշմարտությունն այն է, որ միշտ հայտնի է եղել, բայց ապացուցված չի եղել, իսկ այսօր գիտությունը ապացուցել է։ Դա այն է, որ աստվածային ոգին ամենուրեք է բոլորի մեջ։ Չկա այնպիսի մարդ, որ այդ աստվածային ոգին իր մեջ չունենա, բայց աստվածային ոգին լրում է, տեղյակ է, միայն արձանագրում է ու տանում մարդու մահից հետո։ Հիմա պատկերացրեք ձեր ընտանիքներում տեղի ունեցած խոսակցությունները, վեճերը, ամեն ինչ գրանցված է և հաղորդվելու է մահից հետո աստվածային իմաստությանը, ինչ տեղի կունենա այն մարդկանց հետ, ովքեր աղավաղել են այդ ընտանիքի մաքրությունը։ Աստվածային գիտակցությունը, ասենք, ամենուրեք է և ամեն ինչի մեջ, ինչպես հասկանալ դա։ Նախ և առաջ պետք է իմանալ, որ Աստված ինքը տիեզերքի գիտակցությունն է, ոչ թե մարդկային կերպար։ Աստվածային գիտակցությունը, քանի որ ամբողջ տիեզերքն է, մենք այդ տիեզերքի մեջ ենք, նշանակում է նաև մեր մեջ է։ Գոյություն ունի ինֆորմացիոն դաշտ, որը սկսվում է տիեզերքի գլխավոր, գերագույն, գլխավոր ղեկավարության միջոցով, աստվածային կարողություններն են աշխատում նրա վրա, և այդ, որ գալիս է, մեզ է հասնում, կոչվում է տորսիոն դաշտ, ոլորուն դաշտ է կոչվում, այդ դաշտից մարդը այնպես կարող է օգտվել, ցանկացած պահի կարա մտնի տիրույթ և խոսի աստվածայինի հետ, մոլորակների հետ, Աստծո հետ, ամենքի հետ, կարող է օգտվել այդ առիթից։ Սա նշանակում է, որ իսկապես աստվածային ոգին, քանի որ գիտակցություն է, ամենուրեք կա։ Առաջին ճշմարտությունը դրանով ապացուցվում է։ Երկրորդ ճշմարտությունը դա արեգակնային գիտակցության հաղորդումն է մարդկությանը և ամեն ինչին։ Այն, ինչ մենք գիտակցում ենք, մտածում ենք, մեր միտքը չէ, դա արեգակից եկած գիտակցությունն է։ Երբ մարդը սկսում է դատողություններ անել, դա է մարդու մտածածը, իսկ արեգակնային ոգին մարդուն հաղորդում է իր միտքը և դրական, և բացասական, նայած այդ մարդուն ուր է ուզում հասցնի։ Այսինքա, եթե մարդուն ուզում է կործանել, ուզում է խայտարակել, այնպիսի միտք է հղում նրան, որ ասենք սիրը հարվել է մարդը հարևանի վրա, ամուսինների մեջ արդեն պատերազմը կսկսվի, ոնց ստացվեց, ուրեմն սերը ինքը ծրագիր է, և դրա միջոցով շատ մեծ աղավաղումներ է տեղի ունենում երկրի վրա, ուրեմն իսկապես այդ միտքը կարելի է ստուգել։ Մարդկային գիտակցությունը ընդունում է ոչ միայն իր դատողությունները, ոչ միայն ընդունում է արեգակից եկած գիտակցությունները, այլ շրջապատի ցանկացած մարդուց գիտակցությունը ստանում է։ Ուրեմն չի կարելի շփոթել, եթե մարդու մեջ միտք է ծնվել, մտածի, որ այդ իր միտքն է,
չէ, դա կարող է լինել հարևանի միտքը, ծանոթի, բարեկամի։ Իսկ այդ մտքերը մարդը պետք է վերլուծի, դրա ճշմարտությունն ու սխալը կարողանա տարբերի իմանա։ Օրինակ հեռահաղորդման մասին, եթե մարդկությունը տեղյակ է, մոռացել են ուղղակի։ Հեռահաղորդումը, հեռավորության վրա հաղորդումը կարելի է կարդալ մարդու միտքը, թե այդ մարդը ինչ է մտածում տվյալ պահին, կամ ստիպի այդ մարդուն մտածել այսպես, ոչ թե այնպես։ Այս բոլորը ապացուցում են, որ արեգակից եկած միտքը մեր միտքը չէ, որ արեգակի միտքը մեզ թելադրում է, մեզ շեղելու, ուղելու, տանելու համար։ Օրինակ, երբ որ արեգակը բացասական դիրք ունի Նեպտունի հետ, առաջանում է այսպիսի վիճակ մարդու մոտ, մարդը դառնում է այնպիսի վիճակի, որ ինքը իրան չի ճանաչում։ Մարդը կորցնում է ուղղությունը, իր ըմբռնումը սխալ է հասկանում, թեքված է հավատալու, որ ինքը ճշմարիտ է, բոլորը սխալ են։ Այս բոլորը կատարվում է արեգակի թելադրանքով, այդ մարդու խելքի բանը չի, մարդը դրան էլ տեղյակ չի։ Ուրեմն երբ մարդը մանրամասը տեղեկանա, որ արեգակից եկել է գիտակցությունը իրեն շեղելու համար, չի շեղվի, կամ դրական բան է ասված, կոգտվի այդ դրական բանից։ Ուրեմն երրորդ ճշմարտությունը դա այն է, որ ամեն ինչը ամեն ինչի հետ կապված է։ Հիմա պատկերացնենք, որ տիեզերքի մեջ ենք մենք, մեր մեջ էլ կա ինչ-որ բաներ, չէ, ենթադրենք մեր լյարդը ուզենա իրա ուզածով ապրի, հնարավոր եք համարում, ոչ, ուրեմն այն մարդու լյարդը, մարդու օրգանները բոլորը ենթարկվում են մարդու ուղեղին, նույն ձևի մարդը ենթարկվում է տիեզերքի օրենքներին, եթե չի ենթարկվում, դրանից ինքն է տուժում, ուրիշ վարիանտ չունի։ Խնդիրը նրանում է, որ այս երեք ճշմարտությունները, եթե չի ընդունվում, ընդհանրապես ուրեմն պետք է մտածել, որ Աստված գոյություն չունի։ Բայց ինչու մարդկության մեջ չի առաջանում այսպիսի մի հարց։ Անընդհատ ինձ ես տալիս եմ այդ հարցը, ասում եմ, ինչի ինձ ոչ ոք չի հարցնում, թե մարդը ով եղավ, ով ինչ է իրանից ներկայացնում մարդը, որ բոլոր կենդանակերպերը, բոլոր մոլորակները, Աստված, տիեզերքը, ամեն ինչ անում են մարդու համար, ինչն է պատճառը։ Այս սրա պատասխանը ես ուզում եմ տալ հենց հիմա։ Մարդը սկսած Սատուրնից, Սատուրնի վրա ստեղծվել է մարդու ֆիզիկական մարմինը, այդ ֆիզիկական մարմինը տեղափոխվել է Լուսին, Լուսնի վրա ստեղծվել է մարդու եթերային մարմինը, նրանց միավորումը երկուսը իրար հետ, իրանք զարգացումը շարունակել են արեգակի վրա, թրծվել են արեգակի վրա։ Այս երեք հատկությունները իրենցից ներկայացնում են նաև կենդանական օրգանիզմները։ Երբ մարդը մեռնում է, նրա այդ երեք օրգանները կարող են ծնվել որևէ կենդանի, արդեն հոգին, ոգին և եսը հեռացել են մարդուց։ Դա մարդու հնարավորությունը չի, մարդուն մնում է առաջի այդ երեքը, որ կենդանիներն էլ ունեն։ Դրա համար մարդու վտանգը մահից հետո է։ Իսկ ինչու է մարդը ենթակա այդ բոլորին, ինչի են բոլորը աշխատում, որ մարդը զարգացում ապրի։ Մարդու զարգացումը, երբ մարդու եսը զարգանում է, սովորական եսը դառնում է բարձրագույն ես,
մարդու մոտ ծնվում են աստվածային հատկություններ։ Մաքուր է ապրում մարդը, և այս աստվածային հատկությունները կապված են նաև աստվածային ոգիների հետ։ Ինքն է ոգին, կյանքի ոգին և ոգի մարդը։ Երբ մարդը ինքն է ոգուն արդեն հասկանում է, ընդունում է աստվածային իմաստությունը, աստվածային ինքն է ոգին միանում է գիտակից հոգու հետ։ Մարդու եսն էլ է զարգանում, հոգին էլ է լուսավորվում, և մարդու մոտ ծնվում են աստվածային հատկությունները։ Եթե մարդը արվեստի աշխարհում հասել է այնպիսի մեծ զարգացման, ոչ թե ձևական հաջողությունների, այլ իսկական արվեստին է հասել, մարդը դառնում է կյանքի ոգի։ Եվ այն մարդիկ, որոնք իմաստությունն ուսումնասիրում են և կարողանում են օգնել մարդկությանը, նրանք նույնպես ունենում են այդ կյանքի ոգին, այսինքն կյանքը նրանց ձեռքում է դառնում, օգնում են մարդկությանը, անում են մարդու համար ամեն ինչ։ Եվ երրորդը, երբ մարդը տիրապետում է աստվածային իմաստությանը, տիրապետում է աստվածային սիրուն, կարողանում է Աստծուն ներկայացնել իր սերը, կեսին, և վերջապես ստանում է նաև ուժը, դառնում է Սուրբ Ոգի, այսինքն լրիվ աստվածային հատկություններով մարդը տեղափոխում է բարձրագույն երկրները։ Իսկ բարձրագույն այդ աշխարհներում մարդը ունենում է Աստծո դեր, աստվածների հետ է ապրում։ Բայց հիմա հակառակ պրոցեսը, եթե մարդը այդպես չի ապրում, կենդանական աշխարհի հատկություններին է վազում, իր մոլություններին, իր հաճույքների համար է ապրում, իջնում է կենդանական աշխարհ, ավելի վատ իջնում է բուսական աշխարհ, և նյութական աշխարհը դառնում քար։ Ոսկին էլ թանգարժեք է, չէ, դիտվում երկրի վրա, բայց դա նյութ է, մարդը դառել է ոսկի, ընդամենը զարդ։ Եվ այս բոլոր հատկությունները մարդուց է առաջացել, նշանակում է, ինչի համար է Աստված այսքան դժվարություններով աշխատում մարդուն բարձրացնելու վրա։ Մարդուց ստեղծվում է Աստված, ու պատկերացրեք, երկրի վրա ապրում են աստվածները, ոչ թե մարդիկ, որ թալանում են իրար, որ հաճույքի համար իրար են սպանում, ինչ ասես իրար գլխի բերում են։ Ուրեմն իսկապես մարդը արժանի է, որ նրան զարգացնեն ու հասցնեն աստվածային մակարդակի։ Իսկ նրանք, ովքեր դրան արժանի չեն, իսկապես թող իջնեն կենդանական աշխարհ, թող նյութական դառնան։ Անդրադառնանք մեր օրերին։ Ինչ է անում մարդը։ Մեծը, երեխան, միևնույն է, բոլորին հատուկ է մտածել իր հաճույքի մասին։ Բարեականությունը խախտվում է, գողանում են, սպանում են, մոլությունների մասին արդեն խոսք չկա, տարածված է աշխարհով մեկ, և այս ամենը փոխանցվում է նրանցից իրենց երեխաներին, եթե տիեզերքը չաշխատեր դրա վրա, սա տանում է կործանման։ Երկիրը մի օր կդադարի պտտվելուց, թող չմտածեն մարդիկ, որ ամբողջ կյանքը իրենց ձեռքում է, անընդհատ երկրի վրա կգան ու կապրեն, երկիրը չի լինելու, փոխվելու է ամեն ինչ աստվածայինի, աստվածայինը զարգանում է։ Հիմա տիեզերքը կոչվում է իմաստության տիեզերք, դա է պատճառը, որ մեզանից պահանջվում է իմաստությունը իմանալ, իսկ հետո զարգացումը դարձնելու է սիրո տիեզերք, իսկ այդ սերը այս անասնական սերը չի, այլ տիեզերական սերն է։ Պետք է իմանալ,
որ մարդը ապրում է երեք ծրագրով, մտավորով, զգացումներով և արարքներով։ Այս երեքը միասին մարդու մոտ ստեղծում են ճակատագիր։ Մտավորով ինչ պետք է անի, պետք է իմանա մարդը, զգացումներով ինչպեսին պետք է լինի և արարքները ինչպեսին պետք է լինի, որ այս երեքը միասին բացասական ճակատագիր չտան, այլ ընդհակառակը հասցնեն տիեզերք։ Իմանանք մեր ընտանիքների վիճակը, մեր ընտանիքների մեծ մասը անտեղյակ լինելով աստվածային իմաստությունից ապրում է դեռ սովետական կարգերի տված անաստվածությամբ։ Պնդում են շատերը, որ աստված գոյություն չունի, բայց արդեն ճնշող մեծամասնությունը տեղյակ է, որ ոչ միայն աստված գոյություն ունի, այլ աստված ուղիղ կապի մեջ է յուրաքանչյուր մարդու հետ։ Մի այլ հաղորդման ժամանակ ես դա ձեզ մանրամասը կբացատրեմ, բայց այսօր ուզում եմ խոսել ընտանիքի ներքին վիճակի մասին։ Ընտանիքների ներքին վիճակը այսօր շատ տխուր է։ Ինչն է պատճառը, սերը։ Ոչ մեկին թող չթվա, որ ինքը ճիշտ է։ Սխալ է տղամարդը։ Առաջին հայացքից ցանկանում է այդ կնոջը ու ուզում է ամուսնանալ հետը, կամ ապօրինի կապերի մեջ է մտնում և դրանից տուժում է և ինքը, և իր ընտանիքը։ Սխալվում է նաև կինը։ Ես հիմա տեղյակ պիտի պահեմ բոլոր աղջիկներին, որոնք փորձելու են ամուսնանան։ Եթե տղամարդը միայն իր մտքում ցանկանում է այդ կնոջը, այդ կինը խաբված մտածում է, թե ինքը սիրում է այդ տղամարդուն, դա հնարավոր չէ։ Դա պետք է գիտությունը տեղյակ լինի, գիտությունը տեղյակ լինի, որ իմանա, ում է ինքը սիրում, ով է իրեն պետք։ Այն, ինչ այսօր կա, տեղի ունի, չի լինելու այլևս։ Ինչ է լինելու այն բազմացումը, որ հիմա կատարվում է, նույնն է, ինչ որ կենդանական աշխարում, ոչ մի տարբերություն չկա։ Բազմացումը լինելու է բոլորովին ուրիշ տեսակ, տիեզերքը զարգանում է այսօր և այդ հարցը շատ չի ուշանա։ Տիեզերքը այդ խնդիրը մի քանի տարվա ընթացքում էլ գուցե կկարողանա լուծել։ Երբ որ ընտանիքը անասնական վիճակից կփոխվի մարդկային, աստվածային վիճակի, այսինքն կլինի ոչ թե այնպիսի սեռական հարաբերություններ, ինչպիսին լինում է կենդանիների մոտ, այլ կլինի այնպես, ինչպես աստվածների մոտ, այդ ժամանակ ամեն ինչ կփոխվի, այս մարդկությունն այս վիճակում այլևս չի լինի։ Հավատացեք, կարդացեք, սովորեք, իմացեք ու դաստիարակեք ճիշտ ձեր երեխաներին։ Յուրաքանչյուր ընտանիքում ծնողները, երբ վեճի մեջ են բռնվում, երեխաները լսում են նրանց։ Իրենք ոչ թե դրանով օգնում են երեխային, այլ սխալ դաստիարակություն են տալիս։ Իրենց հոգեվիճակը աղավաղված, պատճառը չգիտեն, թե ինչի են իրենք բորբոքվում։ Ես արդեն ասել եմ նախորդ հաղորդման ժամանակ, որ մարդը հոգևոր վիճակը ստանում է բացասական մասնիկների օգնությամբ։ Առավոտյան արթնանում է, այդ մասնիկները նրան գրգռում են և ժողովրդի մեծ մասը բուժում է ստանում ինձնից այդ ուղղությամբ։ Երբ որ մարդիկ իրանց երեխաների մոտ իրար հետ վիճում են, տատիկ է, պապիկ է, ծնողներ են, հարազատներ են, այս երեխաները բացասականն են ընկալում։ Ընդհակառակը պետք է ոչ միայն իրենք զարգանան, այլ զարգացման մակարդակի հասցնեն իրենց երեխաներին,
որ իմանան այդ երեխաները իրենցից պահանջվում է աստվածային իմաստություն, աստվածային սեր եւ ուժ շրջապատին նույնպես օգնելու մարդկանց օգնելու համար։ Պետք է սիրել բոլորին։ Անկեղծ ասեմ, այս ժողովուրդը, որ այսօր ապրում է երկրի վրա, մի որբություն է։ Ես չեմ մեղադրում ոչ մեկին, ոչ դրականին, ոչ բացասականին, որովհետև անտեղյակության պատճառով զոհ են դառնում նրանք, տարապում են իրենց երեխաների համար, ահավոր բաներ է տեղի ունենում աշխարում, շատ շատերը տեղյակ չեք, թե ինչ է ունենում ամեն մի ընտանիք, երբ խելագարված, կիսախելագար վիճակում տղան տանից հանում է քրոջը։ Ինձ մոտ գալիս են այնպիսի դեպքեր, որ ես չէի ուզենա, որ դուք լսեիք այդ մասին, բայց իմացեք, ամեն ընտանիքում այդ կա, եւ թվում է, թե անմեղ չարաճճիություն է, անմեղ սխալ է, կարելի է ուղղել, ոչ, մարդը պետք է վերակառուցի իր գիտակցությունը, հոգևորը։ Ես առանձին դեպքերում կասեմ, կբացատրեմ, սա հետոյի խնդիր է, բայց այսօր խնդրում եմ մեր ժողովրդին, երեխաների նկատմամբ հատուկ վերաբերմունք, վեճերը, կռիվները, վիրավորանքները երեխաներին փչացնում են, նրանք արդեն ապրել են կյանքեր, նրանք մեծ են, երեխա չեն, մենք ենք նրանց երեխայի տեղ դնում, նրանց պետք է ասել, այ բալիկ ջան, այսպես չի կարելի, այ այսպես պետք է արվի, որովհետև Աստված լսում է մեզ։ Երեխաների հետ դաստիարակության ժամանակ առաջի սխալը այն է, որ բացահայտ լսում ու տեսնում են հեռուստացույցով ցուցադրված այնպիսի սխալներ, որ պետք չէր, որ երեխան իմանա։ Մեր ժամանակ բոլորովին ուրիշ էր, հիմա բոլորովին ուրիշ է, պետք է երեխաներին արգելել նայել այնպիսի ֆիլմեր, այնպիսի հաղորդումներ, որ նրանց չի վերաբերվում։ Բացի դրանից, տանը, ծնողները երեխաների ներկայությամբ երբեք չպետք է վիճեն իրար հետ։ Երբ կառանձնանան, առանձին կարող են իրենք իրենց հարցերը լուծել, ոչ թե երեխաների ներկայությամբ։ Աղջիկների ներկայությամբ տղաներին չպետք է վարկաբեկել, տղաների ներկայությամբ աղջիկներին չպետք է վարկաբեկել։ Եվ ընդհանրապես ասում եմ, մեղավորներ չկան, մեղավոր են ծնողները, որ այդ երեխաները տեղյակ չեն, թե ինչպես պետք է ապրեն։ Ծնողներն իրենք ասում են, մենք ժամանակ չունենք կարդալու, ժամանակ չունենք իմանալու, երեխաները ասում են, ես էլ չեմ ուզում կարդամ, կապված են կոմպյուտերներին, եւ մեծ մասամբ այնպիսի բաներ են իմանում կոմպյուտերների միջոցով, որ նրանց թույլատրելի չէ, պետք չէ, որ իմանան։ Նրանք պետք է իմանան ճշմարտությունը, իսկ ճշմարտությունը աստվածային իմաստությունն է, պետք է դա իմանան։ Խնդիրը նրանում է, որ մենք կարող ենք հաշվարկել 8 բանաձևի օգնությամբ, ով տղա է ուզում, ով աղջիկ է ուզում, լավ երեխա է ուզում, նշվում է կոնկրետ այդ բանաձևերի օգնությամբ, թե որ օրերը պետք է բեղմնավորումը տեղի ունենա, որ օրերը չի կարելի մոտենալ իրար։ Դա պատահական երևույթ չէ։ Ես այդ մասին ուզում եմ ձեզ ավելի մանրամասը տեղյակ պահել։ Այն մայրերը, որոնք բռնկումներ են ունենում, որոնք կասկածում են իրենց առողջական վիճակի մասին, առանց ստուգվելու երեխա ունենալու փորձեր թող չանեն, որովհետև կան մարդիկ, որ իրենք
անորոշության մեջ են, տեղյակ չեն, որ իրենց հոգեվիճակն այն չէ, իսկ այսօրվա վիճակում ես արդեն զգուշացրել եմ Բրազերպինը, մոլորակը քանդում է, վերակառուցում է մարդու գիտակցությունը։ Ուրեմն պետք է մարդը կարողանա իմանալ, երեխա պետք է իրեն, թե ոչ։ Երեխա մեզ բոլորին է պետք։ Երեխա պետք է նաև ավելի շատ ունենալ հիմա, որովհետև այդ երեխաները այս 5 տարիների ընթացքում, որ ծնվեն, ամենակարևորը ուրանը գտնվում է ցուլ կենդանակերպում։ Եթե տեղյակ չեք, ուրեմն տեղեկացեք, որ եթե ուրանը գտնվում է ցուլ կենդանակերպում, ծնվում են միլիոնատերերը։ 5 տարի շարունակ նա ցուլի մեջ է, իսկ ցուլ կենդանակերպը իշխում է աշխարհի դրամի վրա։ Այդ մարդիկ ունեն հատուկ ծրագիր, որ պետք է ծնվեն այս տարի և առաջիկա տարիների ընթացքում։ Մարդ ամսից հետո, ինչու եմ նշում մարդ ամիսը, մարդ ամսից հետո բեռնավորումները այս տարվա կծնվեն 2022-ի մեջ, իսկ 2022 թիվը պատահական տարի չէ, գլխավոր մոլորակը Յուպիտերն է, և ապահովված են այդ մարդիկ, և որակով ավելի բարձր մակարդակի երեխաներ են ծնվելու, ավարտվում է Կալիի դարաշրջանի անհեթեթությունները, սխալները, մոլությունները, այդ բոլորից զատ այսօր ծնվելու են մեր սերունդ, ջոկատ սերունդ, որի համար արժե ամեն ինչ անել, ունենալ այդ երեխաներին, և հայ ժողովուրդը կարող է զարմացնել նրանցով։ Իհարկե, հիմա ինձ լսում են հայերը, կարդում են հայերը, և հայ ժողովուրդը միլիոնատերեր շատ ունի, ես գիտեմ, բայց նոր ծնվածները բոլորը ապահովված լինելուց բացի կունենան արտակարգ խելք, արտակարգ կարողություններ, օրինակ կհանդիսանան ամբողջ աշխարհի համար։ Ես նորից եմ կրկնում, որ հայ ժողովուրդը պետք է դառնա աշխարհի ուսուցիչը, հոգևորի ուսուցիչը։ Հիմա ծնվում են այն երեխաները, որոնք պիտի անեն այդ գործը։ Մի վախեցեք դժվարությունից, արեք ամեն ինչ, որ ունենաք այդ երեխաներին։ Խնդիրը նրանում է, որ մարդը կարող է մեզ մոտ պատվիրել, նախապես իմանալ, եթե տղա է ուզում հատկապես, նախապես կարա իմանա, արժե այս տարի պատվիրել ինքը տղա կունենա, թե չի ունենա։ Եվ աղջկա համար, և լավ երեխայի համար, ամեն ինչի համար կարող են պատվիրել։ Բայց այսպիսի հարց կա, եթե ծնողները որոշել են, որ անպայման տղա լինի, թող նախապես իմանան, ոչ թե պատվիրեն, այլ ուղղակի գան հարցնեն, դրա համար չի վճարվում, կիմանան, եթե կարելի է, ուրեմն կունենան տղա, եթե ոչ, ոչ։ Բայց որ լավ տղաներ կլնեն, կասկած չկա։ Այն զոհվածները, որոնցից շատ-շատերը շատ լավ տղաներ են եղել, նրանք նորից են ծնվելու, թող ծնողները չանհանգստանան, որ այն կորցրել են, ոչ, չեն կորցրել, նրանք կան, նորից կծնվեն։ Եվ եթե գան իմանան ու այդ երեխաները զարգացում ապրեն, ծնողները դրանից շատ գոհ կլնեն, իսկ հայ ժողովուրդը դրանից շատ մեծ շահ կունենա, նախ կունենա շատ տղաներ, որոնք կորցրել ենք, կունենանք կարողություններ ունեցող տղաներ, կունենանք դաստիարակված, խելոք, լավ երեխաներ, որ կփոխեն ամբողջ աշխարհը։ Աշխարհը չի փոխվել,
անցած 2000 տարիների ընթացքում բարեականության մասին Քրիստոսն ասեց, կարողությունների մասին Քրիստոսն ասեց, բայց այսօրվա հեռուստատեսությամբ որ դիտում ենք, տեսնում ենք ինչ ավազակություններ, ինչ այլանդակություններ են տեղի ունենում և ամաչում ենք, որ դրանք հայ են, հայը պետք է զարմացնի աշխարհը և առաջի պլանը պետք է լինի մեր սերնդի գալը։ Սիրելի հայրենակիցներ, հաղորդման վերջում ուզում եմ ավելացնել, տեղյակ եղեք, որ մեր գրքերում կա այն ամենը, ինչ դուք կուզենայիք իմանալ, կարող եք կարդալ, սովորել և ապրել այնպես, որ չամանչենք իրար հանդիպելիս։ Բաժանորդագրվեք այս ալիքին, մենք կրկին կհանդիպենք, հաջողություն։